Այս արխիվային փաստաթուղթը պատրում է Քոչարյանի դիմակը։ Նա տարիներ շարունակ երգել է սրագոյությունը։ Armblog.info.net-ում գրում է. Արխիվային փաստաթուղթ. Ինչպես էր Քոչարյանը փորձում հանձնել մեղրին։ Համաձայնագիրը, որի գոյությունը տարիներ շարունակ երգվել էր Քոչարյանի ու նրա իշխանության կողմից ի թիվս այլ փաստաթղթերի, 2008-ին ստացել էր նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի շտաբը։ Հոդված 5. Սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո սկսվում է մեղրի շրջան բնակչության և ներկայումս Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայիլի, Կուբաթլի, Զանգելանի, Քելբաջարի ու Շահումյանի շրջաներում բնակվող հայերի անվտանգ և կամավոր տեղափոխումը Հայաստանի Հանրապետության տարածք։ Այդ տեղափոխությունը պետք է ավարտվի սույն համաձայնագիրն ուժի մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Այդ տեղափոխության պլանավորումն ու իրականացումը պետք է կատարվի միջազգային դիտորդական առաքելության հսկողությամբ, որը նախատեսված է սույն համաձայնագրի 10-11 հոդվածներին համապատասխան։ Մեղրի շրջանն առաջին հերթին կբնակեցվի այդ հակամարտության հետևանքով տեղահանված ադրբեջանի քաղաքացիներով։ Յուրաքանչյուր պետություն պատասխանատու է իր քաղաքացիների տեղափոխման համար և պետք է համագործակցի մյուս պետության և միջազգային դիտորդական առաքելության հետ։ Յուրաքանչյուր պետություն պետք է ապահովի բնակավայրերի և մյուս ենթակառուցվածքների պաշտպանությանը փոխանցվող շրջաներում, նպատակ ունենալով կանխել դրանց ապամոնտաժումը, վնասումը կամ վերումը։